Հայկական լեռնաշխարհ, Կովկասյան լեռնաշղթա, ռուսական անծայրածիր տափաստաններ եւ Սևծովյա ափամերձ շրջաններ։ Շուրջ 1500 կիլոմետր երկարությամբ ուղերթով շրջագայության առաջին արևածագը մենք դիմավորեցինք Վրաստանում, Նինոցմինդայից-Թբիլիսի տանող ճանապարհին։ Ավտոմայրուղին նորակառույց է եւ հայաշատ Սամսխե-Ջավախքը ուղիղ գծով կապում է մայրաքաղաք Թբիլիսիի հետ։ Մեր անմիջական հարևանին այս անգամ շատ ավելի քիչ ժամանակ հատկացրեցինք։ Միայն զմայլվեցինք Աստծո տված հրաշք բնության տեսարաններով եւ անանուրի կոչվող վանական համալիրով։ Վերջինս ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգություն համարվող պատմական կոթող է, բաղկացած բերդապարսպից վանքերից եւ աշտարակներից, վաղ ֆեոդալական շրջանի կառույց է, համարվել է պաշտպանական կարևորագույն ֆորպոստ։ Վայելելով անանուրին իր շրջակա գեղեցկությամբ շարժվեցինք առաջ, հատելով Հայաստանին բարեկամ համարվող երկու ոչ բարեկամ երկրների սահմանները։ Վրացական եւ ռուսական սահմանակետերն անցանք առանց որևէ խոչընդոտի, սակայն ժամանակի կորուստ ունեցանք Վլադիկավկազից Պյատիգորսկ տանող ճանապարհին։ Պարզվում է, տեղի ճանապարհային ոստիկանները ցանկացած պահի ցանկացած վայրում իրենց իրավունք են վերապահում պարզել եկամտաբեր փայտիկը։ Հայաշատ այս շրջանում էլ հանդիպեցինք Դմիտրի անունով ոստիկանին, որի գինը ինչպես պարզվեց հայ է։ Հայազգի կնոջ ոստիկան ամուսինը շտապեց լուսանկարվել մեր խմբի անդամների հետ, այնուհետև կիսվեց հայերենի իր փոքրիկ բառապաշարով։ Բարի ճանապարհ, մաջող։ Պյատիգորսկի ծարմավիճ տանող 210 կիլոմետրանոց ճանապարհն անցանք մեկ շնչով։ Ափշերոնսկիս Տուապսե տանող ճանապարհահատվածն ամենաբարդն էր մեր անցած երթուղուց։ Շուրջ 100 կիլոմետր ոլորապտույտ ճանապարհը հնարավոր է անցնել 3 ժամում, այնուհետ նույնքան ժամանակ է հարկավոր Սոչի հասնելու համար, քանի որ ճանապարհային խցանումներն անվերջ անհամար են։ Сегодня рейс Сочи-Батуми. Отойдёт экспресс на подводных крыльях Комета экспресс Батуми. Ահա այսպես, ամեն օր Սոչին դիմավորում եւ ճանապարհում է կարոտախտով տարապող 100 հազարավոր մարդկանց, ովքեր հին հաճելի հուշեր ունեն ամփոփված ընտանեկան ալբոմների մեջ, սև ու սպիտակ լուսանկարներ, հայտնի նավահանգստից, առողջարաններից, խորհրդային շրջանի խորտկարաններից, բուսաբանական այգուց եւ իհարկե անծայրածիր լողափերից։ Թեև ծովի շունչը ծանոթ ու հարազատ է, ինչպես լողափերին թրջկոտող աղավնիներն ու հանգստացող մարդկանց դեմքերը, թեև այսօր էլ կարող ես վայելել քո սիրելի սերուսկային կատն ու թխվասքաբլիթը եւ վերականգնել պատանեկության բարի հիշողությունները, այնուամենայնիվ այսօրվա Սոչին ոչ 30 եւ ոչ էլ 10 տարի առաջվանը չէ։ Քաղաքն այսօր պաշտոնական տվյալներով ունի շուրջ 420 000 բնակիչ, զարգանում է անասելի արագությամբ, պատրաստվելով 2014 թվականի կարևորագույն իրադարձությանը՝ ծմերային Олимпиական խաղերին։ У нас абсолютно будет новый город. Хочу сказать, что если бы не Олимпиада, естественно, конечно бы, такого города, о котором сегодня во всем мире говорят, конечно бы и речи быть не могло. Սոչիի ծովային առևտրային նավահանգիստը Ռուսաստանի կարևորագույն տրանսպորտային հանգույցներից է, որտեղ գտնվում է ծովային կայարանի բացառիկ գեղեցկություն ունեցող շենքը։ Այն կառուցվել է 1955 թվականին ակադեմիկոս Կարո Ալաբյանի նախագծով։ Կառույցը պահպանվում է պետության կողմից եւ համարվում է Սոչիի այցեքարտերից մեկը, դիմավորելով երկու կողմից քաղաք ժամանող հյուրերին։ Նավահանգստից իրականացվում են միայն ուղևորափոխադրումներ եւ ծովային զբոսանքներ դեպի Կաբրա, Սոխում, Բաթումի եւ Ծովափնի քաղաքներ, համարվում է տրանզիտային հանգույց, զբոսանավեր է ընդունում եվրոպական երկրներից եւ Թուրքիայից։ Сейчас мы можем принять не более 50 маломерных судов. После реконструкции вся существующая акватория порта будет отведена под марину, специализированную стоянку для яхт с зоной для технического обслуживания. Սոչիի նավահանգստի կենտրոնական կառամատույցում նկարահանվել է խորհրդային կինոյի գլուխգործոցներից մեկի Ադամանդե ձեռքը ֆիլմի էպիզոդներից մեկը։ Ֆիլմի հերոսների բրոնզաձույլ արձաններն այսօր գտել են իրենց պատվավոր տեղը, որը դարձել է Սոչիի հյուրերի ամենասիրելի վայրերից մեկը։ Ավելի մոտ եզին։
Սոչին որպես մունիցիպալ միավորում ցկվում է ծովափնյա գոտու երկայնքով շուրջ 150 կիլոմետր։ Համարվում է Եվրոպայի ամենաերկար քաղաքը։ Սոչիում, Ադլերում եւ Կրասնայա Պոլյանա բնակավայրում 2014 թվականի փետրվարին անցկացվելու է ծմերային օլիմպիադան։ Ամեն տարի հսկայական միջոցներ են հատկացվում օլիմպիական օբյեկտներ կառուցելու եւ ենթակառուցվածքները զարգացնելու նպատակով։ Այդ իրադարձությանը պատրաստվում են նաեւ տեղի գործարար հայերը, որոնք բարեկարգում են իրենց հյուրանոցները, մարզական համալիրները, առևտրի եւ սպասարկման օբյեկտները։ 2014 թվականին արդեն մենք ունենք զայավք 100%-ով մեր հյուրանոցը պետք է լցնեն, զբաղվեն, դրա համար մենք հիմա այն մարդկանց, որոնք որ պիտի շփում ունեն եկողների հետ, սովորեցնում ենք անգլերեն, ֆրանսերեն, իսպաներեն, նեմեցերեն։ Իլարյոն Վարվաշտյանը Ադլերի Վեսնա հյուրանոցի տնօրենն է։ Կառույցն ընդգրկված է մի հսկայական հանգստյան գոտու մեջ, որը տնօրինում են հայերը։ Վեսնա համալիրի տնօրենների խորհրդի նախագահն է Ռուբեն Թաթուլյանը, որը սպորտի եւ տուրիստական բիզնեսի զարգացմանը նպաստելու համար արժանացել է պետական տարբեր պարգևների։ Նրա գլխավորությամբ վերակառուցվել է պանսիոնատի շենքը, կառուցվել Սոչիի ամենամեծ ջրաշխարը, Ալեքսանդր Կարելինի անվան մարզական համալիրը, Մոսկվայի Բիչ հանգստյան գոտին։ Հյուրանոցը 15 հարգանի մի շենք է, որը անմիջապես մի օրը կարող է հանդիպել 1000 մարդ։ Կա ակվապարկ, հետո կա Մոսկով բիչ, բասեն, որը որ Մոնտե Կարլոյում միայն կա, եկել է ստեղ, այդպես է գեղեցիկ սարքված է, հետո բոլինգ կլուբ և 10 հատել ռեստորան կա դուրսում։ Հատուկ ուշադրության է արժանի մարզական առողջարանային համալիրը։ Այստեղ մարզումներ են անցկացնում տարբեր մարզաձևերի հավաքական թիմեր։ Համալիրի շինարարությունը սկսվել է ավելի շուտ, քան Սոչին կհայտարարվեր որպես օլիմպիական քաղաք։ Այն ընդգրկվել է օլիմպիական ռեզերվի մեջ և տարբեր երկրներից նախապես արդեն բազմաթիվ հայտեր են ստացվել։ Համալիրում աշխատում է ավելի քան 1000 մարդ, մեծ թիվ են կազմում հայ մասնագետները։ Հայերը 30% են աշխատում այստեղ հայերը։ Մյուս 70%-ը տեղացիներն են, վրացիկա, ռուսկա, էստոնացիկա, ուկրաինցի, բելարուսի։ Ընդհանրապես, հայերի գործարար ճիղի և հնարամտության մասին այստեղ խոսում են բոլորը, և տեղաբնակները և միլիոնավոր զբոսաշրջիկները, ովքեր ծովափնյա հանգստի ընթացքում շփվում են նրանց հետ և օգտվում առաջարկվող ծառայություններից։ Պաշտոնական տվյալներով Սոչիում հայերը կազմում են բնակչության 20%-ը։ Այս շրջանում առաջին քաղաքականները եղել են Պոնտոսի հույները և Համշենահայերը։ Հայկական համայնքի նախագահ Հրաչ Մակյանի հետ հանդիպման ժամանակ ծանոթացան կարևորագույն խնդիրներին, ազգային արժեքների, լեզվի և սովորույթների պահպանման ուղղությամբ տարվող աշխատանքներին։ Հրաչ Մակյանը նաև խոսեց տեղի հայերին մտահոգող կարևոր խնդրի մասին. Սոչին հայազգի պատվավոր քաղաքացի երբևէ չի ունեցել, այն դեպքում, երբ շատ ավելի փոքրաթիվ համայնք ունեցող ազգություններ այսօր կարող են հպարտանալ դրանով։ Պետք է որ մեզնից միատ մարդ լինի, որ ասենք աշխարհի որ ձերից ինձ ձեր մարդ էլ գա, ասենք պատվավոր քաղաքացին ինձ խնդրեն։ Բոլոր ազգերից կան, բացի հայից, 20 հատ ապրում ադիգեիցի ունեն պատշոտի գրաժդանի։ Սոչիում կան հայկական դպրոցներ, եկեղեցիներ, մշակույթի կենտրոն, ազգագրական երկի պարի խմբեր, սակայն դա բավարար չէ, կարծում է Հրաչ Մակյանը, հավելելով. «Պետք է համախմբված գործել, պահպանել լեզուն և մշակույթը»։ Եթե միանան, կլինի այդ ինչ որ մենք այսօրվա օրը ուզում ենք, չի լինի ասենք ինձևի, որ ասենք բոլորս հայ ենք, բոլորս էլ ուժեղ ենք, ամեն մեկ իր մասին է մտածում, ամեն մեկ իր ուզում ցույց տա, եթե հայկական է։ Բայց մենք ուզում ենք, որ լինի ոչ հայկական, ես ինքս ուզում եմ, որ ռուսա, եվրեյսկի հայկական լինի։ Հայերն այս շրջանում, ինչպես ամբողջ երկրամասում, կարևոր դերակատարություն ունեն ընտրական գործընթացների ժամանակ, պաշտպանում են հիմնականում իշխող կուսակցության թեկնածուներին։ Հայերի վիճակն առանձնապես բարդանում է քաղաքապետի և շրջանների ղեկավարների ընտրությունների ժամանակ, քանի որ թեկնածուների ցուցակում լինում են նաև յան վերջածանցով ազգանուններ։ Նման դեպքերում ևս նրանք գտնում են ելքը, սակայն թե ինչքանով է դա նպատակահարմար, գիտեն միայն իրենք, տեղացի հայերը։ При городских выборах у нас есть, как бы, выдвигаются, как бы, мы свои кандидатуры, ну, армянские кандидатуры мы выдвигаем. Но мы сориентируемся так, что мы не хотим никого обидеть, мы толерантный народ армяне. Мы, если поддерживаем, скажем, Аванесяна, то Иванова тоже рядом мы поддержим. Так что вот такую политику ведем, но мы четко знаем, нам сколько мест принадлежит, скажем, городском собрании. Мы это точно знаем. Поэтому мы поддерживаем, как говорится, и армянских кандидатов в депутаты, и точно поддерживаем всех остальных.
Հայկական մեծ համայնք կա նաև Ադլերում։ Մեր հայրենակիցներն այստեղ զբաղվում են ցանկացած գործով, սակայն ռեստորանային բիզնեսային միջավայրն է, որտեղ մերոնք եղանակ են ստեղծում։ Գրավում են բարեկարգ կառույցներով, ուշագրավ ցուցանակներով եւ հայերին բնորոշ հյուրընկալությամբ։ Օրինակ Ադլերի Ռայսկի ուգալոկ ռեստորանի տնօրեն Սլավա Յալանուզյանը չի զլանում մուտքի մոտ կանգնել եւ հաճախորդներին ներս հրավիրել կամ սեղանը կարգի բերել։ 25 տարի առաջ փոքրիկ կրպակ է ունեցել եւ ժամանակի ընթացքում ստեղծել է դրախտային իրանկյունը, որն այսօր միայն իրենը չէ։ Ամռան ամիսներին Ռայսկի ուգալոկում նաև հերթեր են գոյանում։ Պատճառը լավ սպասարկումն է, նաև հայկական համեղ ուտեստները։ Ունաս արմենս գայես, դոլմա ունաս եստ, խաշլամա եստ, վսյակայ տակոյ եստ, ու շաշլիկ աբուչնը, հետա աբուչնը բլյուդը կավկասկայ, նավերնա, վսեխ նացիանալնստի նաշխ։ Դու մինա դուտ պրոցենտով 60-70 ռաբոտուտ ռուսկիխ, աստելնի արմենի։ Ես հայկական շաուրմա։ Ադլերի ռուսալաշկա կոչվող խորտկարանը եւս հայերինն է։ Շատերն են այստեղից օգտվում Լևոնի հայտնի շաուրման համտեսելու համար։ Վրացահայ մեր հայրենակցի համար Ադլերը արտագնա աշխատավայր է եղել, սակայն ինչպես ստացվում է սովորաբար, դարձել է բնակավայր։ Ընտանիքն արդեն Թբիլիսիից տեղափոխվել է։ Այս տարի ուզում ենք ստե մնանք արդեն։ Երեխեքը ռուսական դպրոց են մանգալի ու Վրաստան եմ ապրում, արդեն տենց դեռ Амель горца авели лавасти. Авели похушата дос гали. Говорит, где деньги есть, там хорошо. Кем хочешь работать? Поваром. Поваром. Որտե՞ղ գալավ, ստեղ թե Թիվլիս? Ստեղ։ Ահա, այսպես էլ ապրում են մեր հայրենակիցները։ Բնիկները որոշակի առավելություններով, նորաբնակները որոշ խնդիրներով։ Սակայն կա մեկ անպեկանելի փաստ. հայերն աշխատող ժողովուրդ են, եւ անկախ բոլոր տեսակի խաղերից, լինի դա քաղաքական թե օլիմպիական, մերոնք այստեղ աշխատում, ստեղծում, ինչու՞ չէ, նաեւ վայելում են։ Իսկ լիարժեք հանգստի եւ վայելքների համար այս շրջանին բնությունը պարգևել է ամեն ինչ։ Լավագույն օրինակը Մացեստայի առողջարանային գոտին է, հանրահայտ հանքային աղբյուրներով։ Տեղի ջուրն ավելի քան 30 հիվանդությունների տեղամիջոց է, օգտակար է սրտամկանային, ներվային, այրունատար համակարգերի, մաշկային ու գինեկոլոգիական հիվանդությունների եւ հատկապես հենաշարժողական ապարատի շեղումների բուժման համար։ Только туберкулёза, рак, этого бан не помогает. Чуки. А мнацит заболезни болезни. Булорин укнули. Манаван бан канац недоплод или ничего else. Или ожога. Ожоги это первое лечение мацистана. Խորհրդային շրջանում Մացեստայում կառուցվել են բազմաթիվ առողջարաններ։ Հայտնի այցելուներից են Մայակովսկին, Օստրովսկին, Ստալինը, Բրեժնևը եւ այլոք։ Սակայն վերջինների ժամանակաշրջանի իրարանցումն այսօր չկա։ Գալիս են միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Ժողովրդի քիչ է որ հետը հարուստ հարստանում է, աղքատ աղքատանում է։ Դուես նրանց վիգդնե եթան Եգիպտը, Թուրքը, Մուրցին հաշված расхода ընդեղվա ստեղա չի համապատասխանում ստեղ։ Ընդեղ ավելի ժան է նստում, համել տակ, պալուչայցի ույուտնը։ Ծովափնյա շրջաններում այսօր շատ ավելի տարածված եւ մասսայականություն վայելող ծառայություններ կան, որոնք համատեղում են օգտակարը հաճելիի հետ։ Սոչիի տարբեր շրջաններում կարելի է հանդիպել ֆիշ սպա կոչվող բազմաթիվ սրահների, որոնք այցելուների պակաս չունեն։ 8-10 գրամանոց կարառուֆա կոչվող փոքրիկ ծկնիկների հետ շփումը իսկական վայելք է։ Ծկնային պիլինգի կամ ծկնային թերապիայի կուրսից հետո այցելուների մաշկը դառնում է ավելի ցիկ եւ հարթ, բարելավվում է արյան շրջանառությունը։ У рыбок вырабатывает, выделяет в слюне фермент дитранол, который заживляет, омолаживает кожу. Этими ферментами они попали в Красную книгу. Турция их-то не продает. Они сначала пилинг делают, а потом, если есть проблема внутренняя, они чуют, где есть проблема, там и массаж делают. Փոքրիկ հրաշածկներն այնքան նվիրված են իրենց գործին, որ երբևէ չեն հոգնում եւ չեն հոգնեցնում։ Բուժում են մաշկի վրա չթողնելով ոչ մի հետք։ Հղկում հարտեցնում են միաժամանակ ցուցադրելով մերսող պրոֆեսիոնալի իրենց հմտությունները։ Եվ իզուր չէ, որ ծկնային պիլինգի երկրպագուների թիվն ամբողջ աշխարհում ավելանում է, հատկապես կանանց շրջանում, ովքեր խոստովանում են, որ փոքրիկ այս կենթանիները պեդիկյուրի լավագույն մասնագետներն են, նաեւ լավագույն հոգեբանները, քանի որ 10 րոպեի ընթացքում հանում են ստրեսային վիճակից, կարգավորելով նյարդային
ծովային համակարգը։ Նույն այդ գործառույթներն են կատարում նաև գետային և ծովային ցկնատեսակները, որոնք բնակվում են Ռուսաստանի ամենամեծ օկեանարիումում։ Միայն թե խորուրդ չի տրվում շփվել նրանց հետ։ Սոչիի ինքնատիպ այս ջրաշխարհում էկզոտիկ դիսկուսների, ցիկլիդների, ծովային կրյաների կողքին կարելի է տեսնել ոչ այնքան հաճելի գիշատիչների, պիրանյաների և կառավանիների։ Բացառիկ գեղեցկություն ունի 44 մետրանոց թունելը, որի ջրատարողունակությունը 3 միլիոն լիտր է, իսկ ապակու հաստությունը 17 սանտիմետր։ 5 видов акул представлены в главном танке. Это акулы-няньки, чернопёрые, рифовые акулы. Для людей они безопасны, поэтому бояться их не стоит. Ամենահանգիստը դայակ շնաձուկն է, որը հատակին թիկնել է սիրում և հեքիաթի բարի ջրահարսը ստիպված միջամտում է։ Վերջինս ուղակի հարազատ է դարձել և այցելուների և շնաձկների համար, որոնք ջրահարսի հետ զբոսնում են ջրային ավազանի խորքերում, որտեղ մարդկային կմախտներ են խորտակված նավի բեկորներ և գանձերով լի սնդուկներ։ Միգուցե այս տարածքների վրա ևս աշխատել են թուրք ծովագնացները։ Համենայն դեպս պատմական վարկածներից մեկի համաձայն Ադլեր անունը սկիզբ է առել թուրքերեն Ադլար բառից։ Ըստ մեկ այլ Վարկածի բնակավայրի անունը կնքել են ցարական բանակի գերմանական ծագում ունեցող սպաները։ Ադլեր գերմաներեն նշանակում է արծիվ։ Այստեղ ծմերային օլիմպիադային ընթարաչ հսկայածավալ շինարարություն է ընթանում։ Ամենուր շինհրապարակներ են, կառուցվում են շրջանցիկ ճանապարհներ, կամուրջներ, թունելներ։ Գործընթացը նաև անհարմարություններ է ստեղծում բնակիչների համար։ Կան նեղ սրտողներ, սակայն հիմնականում գոհ են և համարում են, որ օլիմպիադան մեծ խթան է քաղաքի զարգացման համար։ Никуда. И дороги, и канализации, и курорт. Тут не может быть, конечно, чтобы все были однозначно согласны. У кого-то устраивает, кого-то не устраивает. Ну, процентов 80 люди довольны. У меня работает здесь зять, у меня работает здесь сват. Пол Москвы хороших специалистов работают здесь. И развитие будет колоссальное. Адлер это будет вообще все Сочи, Олимпийское будет. Да, хороший будет центр. И спортивный, и туристический. Ընդհանրապես օլիմպիական շինհրապարակն ընդգրկում է ավելի քան 7000 հեկտար տարածություն։ Սոչիում, Ադլերում և Կրասնայա Պոլյանայում կառուցվել և դեռ կառուցվում են բազմաթիվ մարզական օբյեկտներ, մարզադաշտեր, դահուկային համալիրներ, բոբսլեյի սահուղի, սահադաշտեր, չմշկավազքի կենտրոն, մեծ սառցապալատ։ Միայն $4 միլիարդ հատկացվել է տրանսպորտային կապը բարելավելու նպատակով, կառուցվում են շրջանցիկ նոր ավտոճանապարհներ, երկաթուղի, պահեստային օդանավակայան և թվային հեռուստակենտրոն։ Աշխատանքներին ներգրավված են տարբեր ազգությունների շինարարներ։ Допустим, здесь вот Югославы строят именно строители, отделочники там, не знаю, у них они набирают у них какие компании неизвестно. Мы вот здесь русские, россияне. Ну строится нормально, строится качество хорошее. Я думаю, отдыхающий будет доволен. Мы, допустим, строим систему безопасности. Кто будет здесь жить, они могут не беспокоиться, что чтобы им что-то угрожало. Строим, поднимаем, качество обязательно. У нас заказчик очень принципиальный, чтобы было все хорошо. Ծովափնյա այս շրջանում էկոլոգիական հնարավոր աղետի մասին խոսում են շատերը, հիմնականում ընդդիմադիր հասարակական և քաղաքական գործիչներն ու անկախ փորձագետները։ Օլիմպիադան Սոչիում անցկացնելու որոշմանը դեմ էին նաև չերքեզները, որոնք պնդում են, թե մարզական համալիրներն ու ճանապարհները կառուցվել են իրենց նախնիների գերեզմանների վրա։ Անկախ ամեն ինչից առաջադրանքը կենտրոնից տրված է և պետք է հասցնել։ Սոչին 2014-ին պետք է ներկայանալի լինի աշխարհին։ Բնապահպանական աղետը, սակայն, չի սպառնում ազգային ժեք համարվող կառույցներին և տարածքներին։ Դրանցից է Սոչիի հանրահայտ դենդրոպարկը, որը հյուրերին գրավում է իր աննկարագրելի գեղեցկությամբ։ Սոչիի հանրահայտ դենդրարիումի ճոպանուղին մեզ հասցրեց շրջանի ամենաբարձր կետերից մեկը։ Այստեղից քաղաքը, ինչպես ասում են, ոտքերի տակ է և տեսանելի է բոլոր 4 կողմերից։ Դենդրոպարկում մեծ թիվ են կազմում Սոչի ազգիներն ու կաղնիները, ավելի քան 160 տեսակ, նաև միափող պալմաները, շուրջ 30 տեսակ և դեկորատիվ ու էկզոտիկ ծառատեսակները։ Այստեղ լիարժեք հանգիստ են վայելում նաև սկյուռները, որոնց կարելի է հանդիպել ամեն քայլափոխի։ Հետաքրքիր է քաղաքապետերի ծառուղի կոչվող այս հատվածը, որտեղ կողք կողքի աճում են լայնատերև պալմաները, շնորհիվ քաղաքներ ղեկավարող բնասերների։ Այստեղ կարելի է հանդիպել նաև էկզոտիկ կենդանիների։ То, что в центре города вот так тишина, и поют птички, и пахнет необыкновенно какими-то вот растениями. Чувство прекрасного вызывает, и я здесь просто вот отдыхаю сегодня полноценно.
Очень красивый парк, здесь собрано очень много растений с разных стран. Очень красиво оформлено все, поэтому мы здесь. Очень красивая растительность, хороший персонал, все очень отлично. Սոչիի տենդրոպարկը զարդարում են նաև ճարտարապետական գեղեցիկ կոթողները, ճապոնական այգու հարևանությամբ աչքի է զարնում հեքիաթ կոչվող շատրվանը, հեքիաթային հերոսների արձանախմբով, որտեղ կարող ես նետել քո երազանքի ռուբլին, ցենտը կամ դրամը։ Այգու կենտրոնում մեծ տարածք է զբաղեցնում առավոտ կոչվող համալիրը։ Մավրիտանական տաղավարից մի փոքր հեռու տեղադրված է տենդրոպարկի գլխավոր հուշարձանը՝ Սերգեյ Նիկոլայևիչ Խուդեկովի կիսանդրի։ Հենց նա էր, որ հեռավոր 1889 թվականին իր միջոցներով հիմնեց այս հրաշք բնաշխարը, չի ենթադրելով անգամ, որ այն մի օր կվերածվի ազգային արժեքի։ Սոչին աշխարհի այն եզակի քաղաքներից է, որտեղ ապրում է ավելի քան 100 ազգության ներկայացուցիչ, շատ են ուկրաինացիները, ադիգեիցիները, վրացիներն ու հույները, սակայն ամենամեծ համայնքը հայկականն է։ Պաշտոնական տվյալներով Սոչիում ապրում է շուրջ 90,000 հայ, թեև որոշ տվյալներով այդ թիվը կրկնակի ավելին է։ Հայկական համայնքում վստահեցնում են, որ ազգամիչյան լուրջ խնդիրներ այստեղ չկան, ի տարբերություն Կրասնոդարի երկրամասի որոշ շրջանների։ У нас абсолютно мы проблем не имеем, ни армяне, ни русские, ни все проживающие в этом отношении, чтобы мы есть какие-то трения. У нас абсолютно мирный город во всем этом отношении. Мы вместе с ними строим Россию, и будущее наше связано с Российской Федерацией России. Տեղի հայերն իրենց գործունեության շրջանակը սահմանափակում են տնտեսականով, քաղաքական լուրջ պաշտոնների հավակնություն չունեն։ Ինչ վերաբերվում է Դաշնության նախագահի եւ վարչապետի վարկանիշին, ապա այն բավականին բարձր է այս տարածաշրջանում։ Պատճառներից մեկը օլիմպիական քաղաքի նկատմամբ նրանց առանձնահատուկ վերաբերմունքն է՝ համընդհանուր կառուցապատումը եւ տնտեսության զարգացումը։ Ընդհանրապես տպավորություն կար, որ եթե Ռուսաստանում նախագահական ընտրությունները մեկնարկեին հենց մեր նկարահանման օրը, ապա հարցման մասնակիցները իրենց քվեն կտային երկուսին էլ՝ Պուտին Մեդվեդև զույգին միաժամանակ։ Ой, вы знаете, мне их не тандем очень даже нравится. Да. Так что я и за Путина, и за Медведева. Однозначно. В данный момент они вдвоем то, что надо. Вот эти два товарища, Медведев, Путин, они получили страну, можно сказать, разрушенную. Без ничего. Одни олигархи и одна стрельба. 90-е годы это был произвол. Это убивали всех подряд, и кто мог, и все. Но они пытаются. Я думаю, по-другому у них просто бы не получается. Меня устраивает. Կրասնոդարի երկրամասում հայկական համայնքը կարևոր դերակատարում ունի տարբեր ոլորտներում։ Շատ են հայկական տեղանունները՝ Շահումյան, Արմավիր, Կրաևսկո, Արմյանսկո եւ Արթանե եւ այլն։ Յուրաքանչյուրն ունի իր հետաքրքիր պատմությունը։ Օրինակ, Կրաևսկո, Արմյանսկոյի գյուղը, որը հիմնել են Տրապիզոնից գաղթած համշենահայերը, վերջիններիս հյուրընկալել է ռուս ազնվական կալվածատեր Կրաևսկին, ով իր հողատարածքները անհատույց տրամադրել է գաղթական հայերին։ Գյուղի ամենատարեց հայերից մեկը Անդրանիկ Թերզյանը հաճույքով է պատմում Կրաևսկու մասին։ Նախկին հողատիրոջ պատվին անվանակ կոչված երկու գյուղ կա շրջանում, որոնցից մեկը հիմնել են հայերը, մյուսը հույները։ И назвали по имени этого человека, он очень хороший человек был, поэтому и назвали, который принимал всех. Не то, что сейчас, прежде чем тебе кусок что-то даст, тебе урвут с тебя все. А тот говорит, живите, говорит, выбирайте места, живите. Вот такой человек. И вот его именем назвали. И назвали, что большинство здесь было армян, Краевско-армянское. Есть Краевско-греческое село здесь дальше, есть Краевско-греческое село, где греки жили. Շրջանում հույները մեծ թիվ են կազմել, սակայն ժամանակի ընթացքում հայերը նժարը թեքել են իրենց կողմը։ Այս տարածաշրջանում 88-ի երկրաշարժից հետո զգալիորեն աճել է հատկապես գյումրեցիների թիվը։ Շիրակցում բնորոշ հաստատակամության եւ աշխատասիրության շնորհիվ նրանք կարողացան հաստատվել օտար միջավայրում, ստեղծելով իրենց նոր աշխարհը։ Գյումրեցի Մանուկ Ասատրյանի ընտանիքն արդեն 16 տարի ապրում է հայրենիքից հեռու, չկտրվելով սակայն իր արմատներից եւ հայրենի հողի սնուցած ավանդույթներից։ Ընդհանրապես պապան էլ ավանդույթները խոսել հայերեն։ Դա ամենը գալիս է մարդու հոգուց, մարդու սրտից։ Մի օր չի եղել, որ ասենք մենք տունը խոսենք ռուսերեն, մեր տունը միշտ հայերեն, խոսակցություն հայերեն լեզու, հայերեն երկ։
Ընտանեկան ջերմությունն այս ընտանիքի անդամները տեղափոխում են աշխատավայր։ Սոչիի կենտրոնում գտնվող Կոշիկի վաճառասրահում աշխատում են կողք կողքի, իրար լրացնելով, օգնելով եւ խորհուրդներ տալով։ Իսկ աշխատանքից հետո եւ հանգստյան օրերին ընտանեկան ջերմությունը կրկին վերադառնում է տուն, մեկտեղում առկայծող փայտածուխի եւ հայկական խորովածի անուշ բուրմունքի հետ։ Եվ երբ այդ բուրմունքն իր մեջ ամփոփած լավաշը դրվում է սեղանին, նշանակում է Գյումրի ավարի հաց ուտելու մեկնարկը տրված է։ Հայկական հյուրասիրության ֆենոմենը կարելի է բացահայտել նաև Մովսեսի եւ Լաուրայի հյուրընկալ օջախում։ Վիշնյովկա ավանում գտնվող նրանց Կովկասյան խոհանոցը առաջին հերթին գրավում է հայատար ցուցանակով եւ խաշի հրավերով։ Ընտանեկան օջախ եւ գյումրեցու սրտաբաց հյուրասիրություն, սա է այն ցկողական ուժը, որն անհայտ ճամփորդին ստիպում է մտնել եւ զգալ շրջապատող ջերմությունը։ Պատվավոր հյուրերը եւս քիչ չեն, այլ ցանկում են քաղաքական գործիչներ եւ շոու բիզնեսի աստղեր, ովքեր այստեղ թողել են իրենց գրառումները։ Դա Մայիսեվա ամեն տարի Это написала Тамара Квицители. Спасибо за гостеприимство и тепло. Все очень вкусно. Հայկական խորովածի համն ու հոտն արդեն ծանոթ է բոլորի քիմքին, ովքեր անցել են այս կողմերով։ Ռուսներն անգամ ծանոթ են մեր ճանախին, ավելուկին, մոժոժին, քյուֆթային եւ դժվժիկին։ Իսկ խաշը հատուկ հարգանք եւ մեծ պահանջարկ է վայելում։ Մովսեսի եւ Լաուրայի տնական խաշը ճաշակելու համար գալիս են երկրամասի տարբեր շրջաններից։ Особенно нам нравится хаш. Ну, очень часто останавливаемся здесь на дороге. Да, правда, очень вкусно. Сегодня мы приехали на завтрак, попробовали кашу, тоже очень понравилось все. Алварчан, кашу подрасте, арте, таганеры, кузен, мядом на гарен. Стев, минг, готельненький пун. Как это, товари, готельненький пун. На сегодняшний день из адыгейской кухни есть, из греческой есть, из грузинской, даже из азербайджанской кухни очень многое есть. То есть мы стараемся и еврейскую немножечко кухню задеть, потому что здесь тоже живут евреи Кавказа, таты. Սա տիպիկ հայկական ընտանիք է, հոգով սրտով հայկական, որը օտար հողում գտնվող իր տանը հյուրընկալում եւ պատվում է նույն այդ օտարին։ Եվ իզուր չի ասված, որ հայի համար օջախը ջերմություն եւ պաշտպանություն ապահովող բնակատեղի չէ միայն, այլ մի ամբողջ գաղափարախոսություն՝ հյուրին պատվելու ավանդույթի, սրտաբաց հյուրասիրության եւ ազգայինի հանդեպ հատուկ ակնածանքի սովորույթի մասին։ Հիմա կատարվում է ստեղծագործություն հատուկ գյուղացիների համար։ Սա արդեն մեր Գյումրին է, գյումրեցիների կառուցած Գյումրին Տուապսեում, որտեղ եւս միջավայրը հարազատ ու ջերմ է։ Հողուճերի համի հոտի պակասն այստեղ լրացնում են այլ եղանակներով։ Գերուխումի սիրահար գյումրեցիների անբաժան ուղեկիցները հաճելի տրամադրություն են ապահովում նաեւ այստեղ։ Գյումրեցի երաժիշտների երգացանքում բնականաբար գերիշխում է Շիրակցու ժողովրդագրական պատկերն ամբողջացնող հյութեղ երկնու երաժշտությունը։ Աշխատակիցների գերակշիռ մասը գյումրեցիներ են, ովքեր այստեղ ներդրել են ոչ միայն ազգային խոհանոցը, ոցի առանձնահատկությունները, այլև տարածքի դիզայնի եւ ձևավորման նրբաճաշակ ոճը, փոքրիկ շատրվաններ, արցանիկներ, ծաղկաշատ տարածքներ, մի խոսքով հաճելի էր տեսնել փոքրիկ Գյումրին Տուապսեում։ Կրասնոդարսկի կրայով ամբողջն այդ մեր հացի համն ու հոդը, մեր Գյումրվա տրադիցիաներով, բանով ամեն ինչը մարդիկ գիտեն։ Մեր մենակ հողի ու ջրի համը չկա, մնացած ամեն ինչը լավ է։ Գյումրեցիների ջերմընդունելությանն ու հյուրընկալությանն արժանացանք նաև Լազարևսկոյի ավանու։ Տեղեկանալով մեր այցելության մասին գյումրեցի գործարար Գագիկ Պետրոսյանին պատկանող Մարսկայա Զվիզդա համալիրում հատուկ շոու ներկայացում էին կազմակերպել օրակարգից դուրս։ Զվարճանքի համալիրի Դելֆինարիայում հաճելի պահերն ու անակնկալները շատ էին։ Առաջին անակնկալը երկու հրաշագեղ սպիտակ կետերի և նրանց վարժեսնողի տպավորիչ մուտքն էր։ Պելուխաները օժտված են լավ երաժշտական լսողությամբ, նրանց կողմից արձակվող ցայն երի ռեպերտուարը բավականին հարուստ է եւ բազմազան։ Անակնկալի հերթը ծովային ամենաբարետես եւ քնքուշ այս կենթանիներինն է։ Դելֆիններն իրենց անբացատրելի ընդունակություններով, որոնք բնորոշ են միայն մարդ Արարածին, զվարճացնում են բոլորին։ Կարողանում են երգել, պարել, ցուսադրել բարթնարկներ, անգամ սիրո խոստովանություն անել։ Многие люди, которые приходят сюда к нам, я не хочу хвастаться, но это факт, что многие от удовольствия плачут.
Հմայիչ այս վիրտուոզները ժպտալով ժպիտներ են պարգևում մարդկանց։ Միակ կենթանին է, որը միշտ ժպտում է։ Գյումրեցի գործարաններին պատկանող դելֆինարիան եզակի է իր տեսակի մեջ, ոչ միայն ծովային կենթանիների բազմազանությամբ, այլև ունիվերսալ շոու ծրագրով և կառուցվածքով։ Իսկ մարդու և ծովային այս հրաշագործ կենթանիների համագործակցությունը ոչ միայն հաճելի հույզերի և հրճվանքի պահեր է պարգևում, այլև առողջ հոգեվիճակ, կենսունակություն և նոր կյանք։ Դելֆինոթերապիան ոչ ավանդական մեթոդ է, որը ավելի ու ավելի մեծ մասսայականություն է վայելում։ Համալիրի կազմի մեջ մտնող կենտրոնում հաճախորդներ կան ամբողջ տարվա ընթացքում, հերթագրվում են ամիսներ առաջ։ Эхолоцирующая система дельфина – это голова дельфина, да, там жировая линза, которую дельфинчик отправляет импульс и получает обратно эхо, да, такое его состояние. Вот, поэтому все наше занятие направлено на то, чтобы ребеночек получил эмоциональный заряд, это чтобы он получил удовольствие, и плюс мы еще работаем, ребеночек находится перед головой дельфина, это бортик, и когда мы плаваем в самом бассейне, мы прикладываемся к голове, спинкой ставим дельфина к спинке. Կենտրոնում հաշվի է առնվում ամեն մի մանրուք։ Սահմանափակ կարողությունների տեր մարդկանց առանձնակի վերաբերմունք է ցուցաբերվում։ Ծովային այս հրաշք արարածների հետ շփումը կայունացնում է մարդու հոգեկան և ֆիզիկական վիճակը, օրգանիզմում առաջացնելով էնդորֆիններ կամ ուրախության հորմոններ։ Համալիրի կազմի մեջ է մտնում նաև տարածաշրջանում եզակի պինգվինարիան, կենդանաբանական այգին, էկզոտիկ կենդանիներով, սողուններով և ծկնատեսակներով։ Համոզվելով, որ այս ծառայությունը ևս բարձրակարգ է, մենք հրաժեշտ տվեցինք Լազարև Սկոյա ավանին և ճանապարհ ընկանք հայկական նոր հետքեր գտնելու ակնկալիքով։ Հերթական մեր կանգառը Շահումյան ավանն էր, որտեղ առաջինն ինչ աչքի է զարնում, բարձունքին վերհառնող առաքելական եկեղեցին է։ Շահումյանի Սուրբ Էջմիածինը մայր եկեղեցու չափերով փոքր կրկնօրինակն է։ Այս ավանում հայերը մեծամասնություն են կազմում։ Եկեղեցի այցելում են հիմնականում տոնորերին, մասնակցում են պատարագներին, նշում բոլոր տաղավար տոներն ու հոբելյանները։ Ժողովրդի կեսը ռուսներ գալիս են, մուսուլմաններն նույնիսկ գալիս են և մեր հետ մասնակցում են մատաղներին, մասնակցում են պատարակներին, մասնակցում են, մեծ ուրախությամբ մասնակցում են մեզ։ Հովսեփ քահանա Կիրակոսյանին Սուրբ Էջմիածնում բարի ծառայություն մաղթելով շարունակեցինք մեր ճանապարհը դեպի Արմավիր։ Կարծես հայտնվել էինք հայկական անվանումների տեղապտույտի մեջ և մեր այդ տպավորությունն ամբողջացավ Արմավիրում։ Այստեղ առաջին հերթին այցելեցինք հայկական եկեղեցի, որը համարվում է շրջանի հայ համայնքի հոգևոր և կրթական կենտրոնը, իսկ հանգստյան օրերին այստեղ նորապսակների իսկական շքահանդես է։ Եռագույններով զարդարված մեքենաներ, շքեղ լիմուզիններ, հայկական երաժշտություն, իսկ երեկոյան հայերին բնորոշ ճոխ հրավառություն։ Ոչ պաշտոնական տվյալներով Արմավիրի բնակչության 50%-ից ավելին հայեր են։ Պահպանում են ավանդույթները, գիրն ու քրականությունը։ Տոներից անպակաս է ճոխությունը, շռայլությունն ու աղմուկը։ Այնուհանդերձ մեր հայրենակիցներն այս քաղաքում լուրջ խնդիրների չեն հանդիպում։ Այստեղ ուրեմն բազմազգ է քաղաքը, բայց ապրում են համերաշխ վիճակի մեջ։ Դեռ այսքան ժամանակ մի լուրջ դեպքեր տեղի չեն ունեցել ազգամիջյան հարցերում։ Եվ մենք նախ հոգևորականներս և համայնքի ղեկավարները մենք կարողանում ենք բոլոր հարցեր լուծել, որպեսի խոչընդոտի առջև չկաննենք և ազգամիջյան հարցեր չբարձրանան։ Հայաշատ է նաև Հինավուր Ծալանյան, Վլադիկավկազ մայրաքաղաքով։ Այստեղ հայերի հետ առնչվող բազում փաստեր և պատմական կենդանի վկայություններ կան։ Հայկական կենտրոնը Արմյանսկայա փողոցն է, հոգևոր կենտրոնը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, որը հիմնադրվել է 15-րդ դարակեսին։ 1843 թվականին հիմնվել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, որը հետագայում վերակառուցվել է, ընդլայնվել է ավելի, բայց այդ ժամանակ, երբ որ հիմնվել է եկեղեցին, Վլադիկավկազում ապրել են մոտ 200 ընտանիք հայեր։ Գևոր քահանա Տերտերյանը տեղի հայկական եկեղեցու հոգևոր հովիվն է։ Նա պատրաստակամորեն մեզ օգնեց իր պատմական հարուստ գիտելիքներով և հայ-ալանական համատեղ կեցության մասին տեղեկատվությամբ։ Հայկական եկեղեցին այստեղ մշտապես գործել է, անգամ խորհրդային տարիներին, պարբերաբար բարեկարգվել է, իսկ վերջին տարիներին վերանորոգվել է հիմնովին։ Կենտրոնում կործում է նաև Կիրակնօրյա ծխական դպրոցը։ Համոզվելով, որ այստեղ ևս մեր հայրենակիցներն իրենց լավ են զգում, մենք կրկին ճանապարհ ընկանք, մեզ արդեն մտերիմ դարձած վանահոր բարեմաղթանքներով։
Բարի ճանապարհ ձեզ, բարի ճանապարհ։ Ես ձեզ ճանապարհեմ նոր կգնամ։ Ալեհեր Կազբեկի վեհությամբ եւ Ալանած աշխարհի գեղեցկությամբ տպավորված մենք հասանք ռուս-վրացական սահմանային անցակետ։ Այնուհետև Կազբեկի ստորոտները հատելով ողջունեցին Հարևան Վրաստանին եւ հազարավոր կիլոմետրեր ձգվող ճանապարհը կրկին մեզ ուղորթեց դեպի հայրենիք, որը միակն է բոլոր հայերի համար, ում հանդիպեցինք ռուսական անծայրածիր հորիզոններում՝ Տունդարցի բյուր ճամփաներում,